այս կերպարում է դրաբիս տղում, ուսին մարդկանց դուրը գալուս է, ուտեսում է, աղթուր լավն էր, բայց ալերին ասում եմ, լսի ասում եմ, այլ ասում եմ, հիմար մեկը, ով ես, ինչ ես, կարևորը գործին տիրապետում ես, ու այդ ժամանակ սկսես մեր կրիվը, ու մեկը նկարը ուղարկել էր կնոջ ես, կնիքս մով, կյանքում չէ պատկերասին, դու սենց վիճակների մեջ կարաս նկարով ես, ունակ ջեկի շրովը ես, վերջերս, որ ես ընկաստանի, հանդիպեց իր հետ, իաստումն եմ եղել, հնդիկ դերասանները աստված են ընկաստանի, գրիազնի միր, Բոլիվուդը, նույնիսկ այդպեսի կինոներ են նկարում ուծից են տալի, որ սենց բաներ էլ կա։ Բարձրաց իրավունքի տաղավարում հրընկալել ենք միջազգային կինոինդուստրիայում իր տեղը գտած Արմեն Գրեյգին, դերասան, պրոդյուսեր։ Շնորհակալություն Արմեն հրավերն ընդունելու համար, նախ բարի գալուստ հայրենիք, այս անգամ ինչ ծրագրով եք եկել Հայաստան։ Բարձրաց, բարև բոլոր դիտողներին, հերուստադիտողներին, ներողություն հայրենիս համար, միգուցե շատ գրական չեմ խոսում, բայց կարամ բացատրվեմ խոսեմ։ Այս անգամ եկել եմ, մենք անցած տարի ֆիլմ ենք նկարում հնդկական ստեղը, բոլիվուդյան, որտեղ ես լայն պրոդյուսերն էի ու որպես դերասան էի աշխատում։ Դա իմ երազանքն էր բերել բոլիվուդյան մեծ ֆիլմ Հայաստան ու ես բերեցի դա մեծ դերասաններով, Ջեկի Շրով, Ադիտյա Ռոյ Կապուր ու տասնյակ ուրիշ դերասաններ, որոնք այցելեցին Հայաստանը ու այդ նկարահանման ժամանակ ցավոք սրտի կեսից բոլորս հիվանդացանք, ոչ բոլորս, բայց մեծ մասը հիվանդացանք կովիդով Հայաստանում, ես նույնպես, ու տենց կիսատ մնաց այդ ամեն ինչը, հիմա եկել ենք շարունակենք։ Սերիալ է լինելու, թե գեղարվեստական ֆիլմ է։ Չէ, մեծ բոլիվուդյան ֆիլմա կոչվում է «On the Battle Within», մեծ action ֆիլմա բոլիվուդյան, հիմա արդեն տրեյլերները կան, հունիսի 1-ին դուս է գալի ֆիլմը, բայց կտորներ կան, որոնք միայն կարող են նկարել Հայաստանը, որտեղ այդ կտորները շարունակություն ունեն, այնիշ որ նկարել ենք։ Ինչով է Հայաստանը բարենպաստ և հետարքիր բոլիվուդին, Արմեն։ Նախ առաջինը ասեմ, որ մեծ մասը ասենք բոլիվուդում չգիտի նույնիսկ Հայաստանի մասին կամ հայկական կուլտուրայի կամ շոու բիզնեսի մասին, դա զուտ իմ ցանկություններ, իրանք ինձ դիմեցին, որ նկարեն Ռուսաստանում, Մոսկվայում, ես ասեցի չէ, եկեք նկարենք Հայաստանում, ու համոզեցի բերեցի Հայաստան, թող Հայաստանի էկոնոմիկան զարգանա և տուրիզմը, այսպես ասաց, դե ասենք նկարանումից հետո իհարկե նրանք տեսան գեղեցկությունը Հայաստանի, իմ երկրի մարդկանց, մեր հատկությունը, մեր մարդկային տեսակը, մեր իրանց հանդեպ ոնց էր ասում հոսպիտալիտին անգլերեն ասեմ, ու մարդիկ հասկացան, որ այսի շատ լավ տեղը նկարահանման համար, էժանա ու մարդիկ պրոֆեսիոնալ են ու լավ աշխատում են։ Արմեն, երբ հարցազրույցից առաջ ես ասացի, դուք նվաճել եք Հոլիվուդն ու Բոլիվուդը, դուք համեստորեն չհամաձայնեցիք, բայց այդ ու հանդերձ, ինչպես հաջողվեց այսպես ասաց գրավել Հոլիվուդյան և Բոլիվուդյան աստղերի, ռեժիսորների, չգիտեմ, այդ կինոինդուստրիայի սիրտը և տեղ գտնել, հա, այդ ասպարեզում։ Չգիտեմ ոնց պատասխանեմ այդ հարցին, կասեմ սենց կարճ, որ փոքր էի, փոքր ժամանակ, այն ժամանակ ցույց են տալի հնդկական ֆիլմեր Հայաստանում, սովետական միության ժամանակ, ես մեծացել եմ հնդկական ֆիլմեր նայելով, ու մի օր տեսա դիսկո պարողը, ասեցի ես ոնց որ այսօր եմ հիշում, ասեցի գմեցանամ, կգնամ Հնդկաստան, կնկարվեմ ես դերասանի հետ ու կնկարվեմ հնդկական ֆիլմերում, ու մանկական ինչ-որ տենց dreams, հետո մեծացա, Մոսկվայում ապրում այդ ժամանակ, գնացի Մոսկվայ, ես 16 տարեկանից Մոսկվայում ապրում, տենց աշխատում է շոու բիզնեսում, բայց մի օր որոշեցի, որ պետք է մանկական իմ երազանքները կատարեմ, թողեցի ամեն ինչ Մոսկվայում ու գնացի Հնդկաստան, չգիտեի ոչ լեզու, ոչ մարդ, իրոք, ընդհանրապես ոչ բան չգիտեի, գիտեի ինֆորմացիան, ինչ որ Բոլիվուդ դերասաններ էս են, ու տենց գնացի, մինչև հիմա գնում եմ։ Հայաստանում ձեզ ծանոթ են հեռուստասերիալներից, հա, 2011-12 թվականին, եթե չեմ սխալվում, դուք նկարահանվում էիք տարբեր հեռուստասերիալներում, այսօր հետևում եք մեր հեռուստասերիալներին և ինչ կարծիք ունեք։ 2009-ին ես եկա Հայաստան, ինձ ասին արի Հայաստան,
հիմա սկսել են սերիալը նկարելը, կնկարվես։ Օքեյ, եկա նկարվեցի կյանքի գնում մի 3 ամիս ինչ-որ սենց, հետո նկարվեցի ոստիկանների սերիալում, ու մեի 2 հատ տենց կարդ ինչ-որ ռեշտակների դպրոցը, բայց լավ դերերով, կերպաներով երկարը։ Առաջ ավելի լավ էր, ինձ թվում է, որ հիմա եթե համեմատես այն ինչ-որ ցույց են տալիս, ինձ թվում է առաջ ավելի ինչ-որ հետաքրքիր էր երևի, քան հիմա։ Համար որ շփվում եմ իմ կոլեգաների հետ ստեղ, շատերս քիչ են նկարվում, ասենք, միջով, եթե ֆիլմ ալինում նկարվում են, ասենք, բայց սերիալների մեջ շատերը չեն նկարվում հիմա։ Ոչ իման չեմ կարող ասել, չգիտեմ, չեմ նայում։ Հեշտ է շփումները համաշխարհային աստղերի հետ, Արմեն, մարդիկ երևի այդ նման աստղերի միայն նկարները կամ մոմեարցաններն են տեսել, դուք առիթ եք ունեցել, հա, շփվել ու Ջորջ Քլունի եւ մյուս, այսպես ասած, համաշխարհային աստղերը, որոնք հանրահայտ են։ Այո, շատ հեշտ է, նայեք, ես միջազգային մարդ եմ, իմ երկիրը, ասենք, ես ծնվել եմ Ուկրաինայում, իմ այրս ուկրաինացի է, հայրս հայա, ես ինձ համարում եմ հայ, նաև ուկրաինացի պարզա, բայց մեծացել եմ ես Հայաստանում, իմ հայրենիք Հայաստաննա պարզա, շատ եմ սիրում, ես տարին մի քանի անգամ գալիս եմ, գնում եմ մեր գյուղը, որտեղ մեծացել եմ, այդ ամեն ինչ հիմա թանկ է, գնում եմ գերեզմանները, մեր հարազատների, հերս տղա թաղված, պապս, տատս, մի խոսքով, բայց դրա հետ մեկտեղ ես, ասենք, ես կարամ ցանկացած տեղ ապրեմ, ցանկացած տեղ ինձ գտնեմ, շփվեմ, հիմա ես ապրում եմ օրինակ Էմիրատներում, դրանից առաջ Հնդկաստան էի օրինակ, ասենք, շատ եմ ճամփորդում, աշխատում, շփվում, հիմա հեշտ է, այո, դա, ու ես բան չեմ, նացիոնալիստ չեմ, ասենք, ու մուսուլմանա չեմ շփվում սրա, այդ տուպոյ բաներ է իմ համար դա, հետես բան չկա, մուսուլմանա իրանք սաղ էսեն են, հետես բան չկա, ցանկացած ազգում կան լավեր վատեր, դա պարզ է, ու դու չես կարա ջհարգես այդ մարդկանց կրոնը, կամ գիտեմ, ասենք, իրանց պատմությունը ու իրանց ադակները, այդ ձև ասած, չես կարա։ Սա նշանակում է, որ Հայաստանի հետ կապված ծրագրեր չունեք և մի օր կրկին վերադարձ հայրենիք և այստեղ ապրելու համար չի լինելու։ Չէ, շատ կուզեմ, օրինակ, տուն ունենամ ստեղ, ասենք, առնեմ, գնեմ, չգիտեմ, սարքեմ, ոնց որ հիմա, չգիտեմ, կուզեմ, ինչ եմ ուզում, օրինակ, մեր գյուղում, որը որ հեռու չի Երևանից ընդամենը 15 կիլոմետր, շատ հոյակապ տեղ է, Մրգաշեն, ես Մրգաշենից եմ, իմ հարազատները ընդեղ են ապրում, հոպարներս, հորքուրներս, աղբերներս, մի խոսքով, լիքը մարդ կա, շատ մարդ կա ապրում ընդեղ, ես վերադառնալ ապրել չգիտեմ, բայց ասենք դու ընդեղ ես ուզում եմ ստեղծեմ ստեղ, այո, իհարկե։ Բջլի երգը հայտնի, այսպես ասած, մեծ արձագանք կտավ, այսօր այն YouTube-ում ունի միլիոնավոր դիտումներ, որն էր այս տեսալովակի հաջողության գաղտնիքը, որտեղ ես գիտեմ, որ դուք ոչ միայն նկարահանվել եք այս տեսալովակում, այլ նաև պրոդյուսերն եք այդ տեսալովակի։ Գաղտնիք, չգիտեմ, գաղտնիքը որն է, երևի լավ աշխատանքը, ես ինչ անում, սիրով եմ անում, պրոստի իմ կոլեգաները զանգեցին Հնդկաստանից, ասին ուզում ենք մի քանի կլիպ նկարենք Մոսկվայում, գվերցնես, ասի հա գվերցնեմ, իրանք եկան Մոսկվա, մենք այդ ամեն ինչ արեցինք, նկարեցինք, որոնց 3 հատ կլիպ նկարեցինք, որոնցից մեկը բիջլին էր, ինձ առաջարկեցին, ես չգիտեի, որ պետք է խաղամ այդ կլիպի մեջ, ասին ռեժիսորը ասեց, կնկարվես, ասի այո, չեմ նկարվի, այդքան բան, ասենք ես հեշտ չէի պատկերացնում, ասենք այդ կարգի հաջողություն կունենա այդ տեսահոլովակը, որովհետև հիմա ինչ կան գիտեմ 400 միլիոն մի կես տարով մեջ արդեն հիվիոն էր YouTube-ում, ու դա մինչև հիմա Հնդկաստանում ամենա տոպ երկրից մեկն է, տասնյակի մեջ է։ Հենց այս օրերին Ռուսաստանի առաջին ալիքով ցուցադրվում է ֆիլմ, որտեղ դուք ևս նկարահանվել եք, որտեղ է ավելի հեշտ աշխատել, ռուսական կինոինդուստրիայում, Բոլիվուդում, թե Հոլիվուդում։ Նայի, սենց մի բան կա, որպես դերասան իմ համար հեշտ է աշխատել ցանկացած տեղ, որովհետև ես սիրում եմ դա անել,
Ընդհանրապես լեզուն է կապ չունի։ Որտեղ ես խոսում եմ մի քանի լեզու, ասենք որտեղ որ նկարում եմ, այդ լեզուները տիրապետում եմ։ Բայց կա, ասենք, այսպես մի բան, ասեմ, հատկություն, ատնաշենին հատկությունն է։ Մարդկանց հանդեպ, գործի հանդեպ, բոլորները ուզում են լավ նկարեն, լավ աշխատեն, ի տակ դալի։ Բայց կա ասենք մի բան, օրինակ ես նկարվում էի հոլիվուդյան ֆիլմում մարտի սկզբին։ Թե մարտի վերջին, չեմ հիշում։ Մեծ ֆիլմ է դա, Քրիս Հեմսվորթի հետ, Netflix-ի համար, Taylor Rake 2-ս։ Ես նկարվում եմ այնտեղ, պարզապես մեծ հոլիվուդյան ֆիլմ է, ու отношения с людьми, то есть к актерам, ко всему, к процессу, горди меч, казмакепчакан пахере, и харки тарбель вумен шат. Отношение к актеру, неважно, ты играешь там большую роль, маленькую роль, чем тарбель ясным. Шат мец макардаки, теса տեսա նկարահանումներ էր ու իհարկե դա իմ համար մեծ փորձ էր, իմ համար առաջին անգամ չէր, բայց ստեղ ես արդեն խաղում էի դեր դիալոգներով, ամեն ինչով, պարզապես հայ դեր էի տանում ֆիլմում, ու հետաքրքիր էր, հեշտ էր շատ։ Իսկ ռուսական սերիալում, որ նկարվում էի, ի դեպ այդ սերիալում ես խաղում եմ գլխավոր դերերից մեկը, հիմա գնում եմ այդ դա ճիշտ է, ու այդ սերիալը նկարվել է Կալինգրադում, էլի մեծ պրոդակշն էր առաջալիքի համար, Ստար Մեդիան էր նկարում, կստացի ի դեպ Ստար Մեդիան Ուկրաինա ռուսական պրոդակշն է, որը հիմա երևի թե անհնար կլիներ, չգիտեմ, այո, չի ուզում ասեմ, իրանք ունեն Ստար Մեդիա պրոդակշն Կիևում, Ստար Մեդիա սկզբանե Ստար Մեդիան Կիևից է, հետո իրենք բացել են իրենց բրանչը Մոսկվայում, ու այդ ֆիլմում պարզ է հեշտ էր նկարվելը, շատ հոյակապ ռեժիսոր էր, որը որ ինձ ընտրեց, ինձ առաջի անգամ կանչեցին, գնացի ու ինձ ընտրեց, ու ասում էին, ու դա դերը ասեցինի դեր էր, ասի, բայց Մոսկվայում լիքը շատ ասեցին դերասաններ կան, պարզապես բոլի մենի մեդիինի, ասեցին, չէ, քեզ ենք ուզում, ու չեք հավատա, հիմա, ինչ չեք հավատա, մարդիկ բոլուն եմ արդեն հիմա, զանգեց ինձ կանչեց ադրբեջանցի պրոդյուսեր, բարև ձեզ, կուլտուրական դուքով Էդուարդ Ալիև, խիչ ասեմ, մարդը ինձ կանչեց, հիշեց, կանչեց, ասես կոմար դեր ունեմ, գգաս փորձենք մի հատ, ասես իհարկե գգամ, որ ուղարկեցին կարդացի, որ տեսա, որ ասեցին ա գրած, մի տեսա հիասթափվեցի, մի ասեցի գնում եմ, ինչ անեմ, ես հայ եմ, ասում, բայց դու գիտեք, չէ՞ որ ես հայ եմ, հա, գիտենք, դու արի, որտեղ ես դերասաններ գիտեմ, ասեցին, դու իրանք միջինի են, ասենք ճանաչված են, որ խոսք է տվել, գնացի, այտենց պիսիմիստ վիճակ, ասենց, բայց կերպարը, որ կարդացի, շատ բոմբ կերպար էր իսկականից լավն է կերպարը, իմ դուրն էլ է գալի, շատ ժամանակ իմ գործերին դուրս չի գալի, բայց այս անգամ դուրս եկավ, հա, գնացի, ռեժիսորի ծանոթացանք, Սերգեյ Վինագրադը, բարև ձեզ, նստեցինք, կաշխատենք իրար հետ, ասում, չեն կաշխատենք, գլխավոր դերն ասում է, ու փորձ արեցինք, վսյո, ասեց, կանչեց բոլորին, ասեց, սա ձեր դերասանն ընդունեք, հետո ես իմացա, որ իրանք շատ են ման գալի, շատ մարդ են փորձել, Ալևին ասում եմ, լսի, ասում եմ, հիմա մեկը, ով ես, ինչ ես, կարևորը գործի տիրապետում ես, ու այդ ժամանակ սկսեց մեր կռիվը, 44 օրյա իմ ասին է, այդ ժամանակը, ես շատ դժվար էի տանում այդ ամեն ինչը, պարզատ դժվար, որտև ամեն օր այդ ահրելի են ուրությունները կարդալով հազիվ էինց տիրապետում, դժվար էր, մարանի շատ դժվար էր, օրեկան հանդիպում էինք, իրազրություն էինք, ինքները դժվար տանում, ոչ թե որ ով պտի հաղթի կամ չխի, մեր ազգի մեջ պտի ձեր բան լինի, օրինակ, պես, հավորա, չէ, որ մարդիկ իրար սպանում են,
22-րդ դարում։ Բայց այդ ճշտամանքը, այսպես ասած, ֆիլմի նկարահանումների ընթացքին չխանգարեց եւ մարդկայինորեն հարաբերություն։ Ոչ մի դեպքում, ես այդ ձեւ բաներ չունեմ, ես հպում եմ տարբեր ազգի մարդկանց հետ, ու իմ կապ չունի Ադրբեջանցի, Աֆրիկայից, թե Զիմբաբվեից, թե Հնդկաստանից, եթե մարդը մարդ է, նորմալ իր գործանում է, ու ինչ չի խանգարում, չի ուզում վնասի, ես հիպտ իրան չհարգեմ ու նույնը չնվիրեմ իրան։ Ես այդ ձևի խնդիրը չունեմ, ես ունեմ ադրբեջանցի կարելի ասած ընկերներ, որոնց ես շփվում եմ մինչև հիմա։ Ես այդ խնդիրը չունեմ։ Կովկասյան արտաքինը եւ ակցենտը ձեզ խանգարում է, թե օգնում, թե Ռուսաստանում ֆիլմերում նկարահանվելու ժամանակ, թե Բոլիվուդում կամ Հոլիվուդում եւ ինչով է, այսպես ասած, առանձնահատուկ, հա։ Ռուսական ֆիլմերում ասում են, դե ես չեմ հավատում այդ ձևի բաներին, այդպեսի, դե ոնց կարան քեզ տան գլխավոր դեր ասեն կամ ինչ-որ տենց։ Շատ դեպքերում ոնց որ ես գիտեմ, լսում եմ, ասում են կասին դիրեկտորները ասեն, հա, դե պտի կերպարը համապատասխանի քեզ, կամ կանչում են, կամ շատ ժամանակ կանչում են ինչ-որ գանգստերների դերեր, ինչ-որ տան հետաքրքիր, չէ, կան դերեր, պարզ հետաքրքիր են, բայց իրանք կանչում են ինչ-որ տափակ, ասենց վիճակն է սերիալնի, ասենք դա արդեն հետաքրքիր չի։ Էմիրատներում դե արաբական տեսքն ու հայ տեսքը, հա, լինում է, նկարում են ռեկլամներում, այդպես կլիպներում կանչում են։ Հնդկաստանում որպես ֆորներ, հա, ասենք, ես ասենք շատ այդքան ֆիլմերում չեմ նկարվել, հնդկական մի 10 երևի 12, ես վստահ եմ, իմ ֆիլմը կգա, ոնց որ սպասեցի, ասենք, ռուսական այս սերիալին, եկավ այդ պահը ու ստացվեց, ես համոզված եմ, այդ պահը գալու է հնդկական, ասենք, կինոինդուստրիայում մի պահը գալու է։ Ես շատ մարդկանց հետ եմ շփվում, դերասանների, ճանաչված պրոդյուսերների, ռեժիսորների, կասինգ դիրեկտորների, չի օգնում, բայց մի օր դա լինելու է, ես համոզված եմ։ Բացասական կերպարներն են ձեզ հաջողություն բերում, թե դրական։ Ես չեմ կարող ասեմ, ես ինչ-որ մեծ հաջողություն եմ ունեցել ինչ-որ ես կերպարում, թե այն կերպարում, օրինակ, որ Հայաստանում նկարվում էի ոստիկաններում կամ կյանքի գնում, այդ բացասական կերպար, մաֆիոզի, այսպես վիճակներ, ոստիկաններում այդ ռաբիս տղու կերպար, ռաբիս ենք, ես ընդհանրապես ուրիշ ձև եմ իմ հեյությամբ, բայց կերպարում այդ ռաբիս տղուն, ասենք մարդկանց դուր գալիս է, դասում է, ախպեր, լավներ, բայց ասենց դրսերում տեսնում էին, հա, ասենք դուրները գալիս էր, ասում եմ, գիտես չէ, ասենք ամեն մեկի մեջ կա այդ քո կերպարը, այտենց դրա համար, հա, հիմա ես իմ, ասենք հաջողություն է դա, ջի գիտեմ, կյանքի գնում, հա, հաջողություն էր, այդ կարճ ժամանակ, որ նկարվեցի, ինչ-որ նորություն էր, մարդիկ դրսում տենում էին, գիտեն, թե այդ ձևի, այդ ձև եմ, մաշիներով, ախրանիկներով, բանով, կոստյումով, հիմա կերևը հաջողությունը այս ֆիլմում, բայց արդեն կա հաջողություն, որովհետև ինձ շատ մարդ է գրում այս ֆիլմի հանդեպ, այս ռուսական սերիալի։ Ու ես էլ եմ դա տենց գտնում, որ այս կերպարը իմներ, այդ դերը իմներ, ռեժիսորը շատ լավ էր հետս աշխատում, ուղում էր ու հետաքրքիր ստացվեց, հա։ Հիմա կերևը, ինձ լիքը մարդ է գրում, ասենք տարբեր շատ լավ պրոդյուսերները շնորհակալություն են հայտնում, ռեժիսորը շնորհակալություն հայտնում, ասենք, այդ բանից հետո, երևի դա հաջողություն է, մի տեսնենք դրանից հետո ոնց կլինի։ Կան կարմիր գծեր, որ այս դերերը դուք երբեք չեք խաղա, չեք անի այդ ամենը տեսախցիկի առաջ։ Գինես ասում եմ, ես մեր սերիալում են նկարում, ունդը ադգրավենի սցենաներ կային, ու ցույց են տվել այդ սերիալը, ու մեկը նկարը ուղարկել էր կնոջս, կնիկս, կյանքում չէ պատկերացնում, դու սենց վիճակների մեջ կարաս նկարով ես։ Հիմա դե պրինցիպի չունեմ երևի ես տաբու, օրինակ, որպես դերասան, ես չունեմ տաբու երևի, եթե մեծ պրոյեկտ է, մեծ ֆիլմ է, հետաքրքիր ռեժիսոր է, ես կարող եմ, ասենք, նկարվեմ, այո, ասենք, ինչ դեռ լինի, ես կնկարվեմ երևի, որովհետև հետաքրքիր է դա,
աշխատել այդ մակար այդ մթնոլորտում այդ մեծ մարդկանց դերասանների բայց բարձ է դա կանչեն ինչ որ ոչ այդ մակարդակի պրոյեկտում չէ չեմ նկարվի ասենք չեմ գնա այդ քայլին ես բայց եթե մեծ պրոյեկտ լինի ասենք մենք էս տեսնում ենք այս դերում կգնամ կնկարվեմ Ուր է գնում այսօր համաշխարհային կինոինդուստրիան։ Կարծես թե այսօր շատ դժվար է, հա, մարդկանց ինչ-որ բանով զարմացնել, նույն բաց տեսարաններով, եթե Հոլիվուդը այն ժամանակ, այսպես ասած, մեծ աղմուկ ուներ, հա, իր բաց տեսարաններով եւ այլն, հիմա մարդկանց դրանով էլ բավական դժվար է զարմացնել։ Չէ, ես երևի չէի նկարվի, ասեմ, երևի չէի նկարվի ինչ-որ այն կերպարներում, որոնք որ ես գտնում եմ ճիշտ չեն, ասենք, շուտ տրանսգենդերի կերպարի, որ ասենց, հիմա այս օրինակ ես գրանցված եմ անգլիական կաստինգ ագենտստվայում, դես տարբեր տեղեր եմ գրանցված, այդ հոլիվուդյան ֆիլմը կոնկրետ ագենտստվայից ինձ գրեցին, ասենք, եվրոպական, ես ստանում եմ նամակներ, ասենք, գրացա, ասենց, ու տրանսգենդեր է գրաց, տրանսգենդեր, ես զարմանում, բայց ի՞նչ կապ ունի տրանսգենդերը, օրինակ դերաս մարդու կամ թե կնոջ հետ, օրինակ։ Չէ, դու կարող ես նույն բոլ կնոջը սարքել, ինչ որ ուզում ես, կամ էլ տղամարդուն սարքել, կինոյա, շուտակի, չէ, մենք բեղ կարա կպցնենք, բեղ կարա կհանենք օրինակ։ Նույնը սարքեք տրանսգենդեր ու տրանսգենդեր խաղա։ Ես շատ եմ ստանում նամակ, ու զարմանում եմ, բայց ի՞նչ է գնում աշխարհում, ի՞նչ է կատարվում աշխարհում, շատ մանա փոխվում, հասկացողությունները փոխվում են։ Понятия меняются. И, ну, с одной стороны, это плохо, или вата, вот это классик баннера Корумен, Кианку Марта, есть к нам давада. Вот, если Марта знает, что ничего не шло, сенс баннер. И чем, если до Караджилин, то Каралини, бать, вот, есть Макардаки, Ханен, Асенк, Аспарес, Утенц, он, Netflix, Netflix проект, не ցանկացած սերիալում կան ինչ-որ կամ գեյ զույգեր, կամ գեյ, կամ լեզվի, կամ ինչ-որ տրանսգենդեր, ասենք ամեն պրոյեկտում կան արդեն այդպես բաներ, որ նայում ես, չեմ ասում դա վատ է կամ, բայց հանել են ուրիշ աստիճան դա, ամեն մեկը թող ապրի իր ասենք կյանքով, իր ես բան չունեմ, իրանց կյանքն է, բայց ոչ այդ մակարդակի հանել, ամենտեղ ասենք ներմուծ են, հա, ներմուծ են, ստաբլյատ վիզի, ոտ էտը իմ համար դա միկիչ ես համարում եմ սխալա, որ ամեն տեղ դա կա, ամեն տեղ։ Այսօր որն է Հոլիվուդի ասելիք ձեր կարծիքով և արդյոք այն, չգիտեմ, դաստիարակչական, քարոզչական առումով ինչ դերակատարություն ունի, որտեղ դուք ինչպես նշեցիք, նաև որոշակի արժեքներ խեղվել են ու մարդկանց նաև այս կերպ է, հա, փորձում ինչ-որ բաներ փոխել մարդկանց մտածելակերպի մեջ եւ այլն։ Չեմ կարող ասեմ Հոլիվուդի համար, որովհետեւ ես շատ չեմ շփվում, բայց ինչ-որ տեսնում եմ, դա երևի, ասենք, Black Matter, չէ՞, դες բան կար, Severi Massin, օրինակ, ինձ թվում է, այդ հասկացողությունները փոխվում են ու մարդկանց ուզում են ներշնչեն, որ ավելի իրաց կարողանան կառավարեն, թե ինչ ասեն, մարդիկ որ չունենան այդ հասկացողությունները, կլասիկ ընտանեկան, թե հայրենական, թե այս, թե այն, ասենք, գլոբալիզացիա ինչ-որ հասկացողությունների է գնում, ինձ թվում է, իշխանով է ստացվում, դե ենա տենում ենք, ստացվում է, ասենք, ամերիկաներում, արդեն դպրոցներում հարց են տալի, դու ուզում ես ես, թե այն, երեխեքին, կին ես, թե տղամարդ ես, թե, ասենք, այդ ինչից է գալի, չէ, արդեն վասպիտանի է, փոքրից ներմուծում են այդ մարդկանց գլուխների մեջ ու երեխեքը դառնում են արդեն անկառավարելի։ Դե Ամերիկա մեթոդ երեխուն բանած կարծես կարող դատեն կամ երեխուն վերցնեն քեզնից տանեն օրինակի պես։ Ձեր ընտանիքը համակերպվել է այսպես ասած տարբեր երկրներում ապրելու ձեր ռիթմի հետ։ Հա, դե ինձ միշտ էլ գիտե որ ես ձգտում եմ այդ ամեն ինչին ու հա համակերպվել է, կարևորը ողջ առողջ լինեն, կռիվ չլինի, համել դա իմ գործն է, ասենք իմ երազանքն է գործն է, որը հիմա ես իրականացնում եմ, այսօր Հայաստանում, վաղը Հնդկաստանում, մյուս օրը Պրագայում կամ Մոսկվայում, չգիտեմ Մոսկվայի եթե գնամ, ես ուկրաինական պասպորտ ունեմ հիմա,
Հիմա չէ, միշտ էլ ունեցել եմ ուկրաինական պասպորտ։ Ունեցես, ասենք, ոչ պրոպագանդա եմ անում, ոչ որ հիմա այնմար ցավալի, այնմար Ռուսաստանն էլ նույն ձևի հայրենիքա, որովհետև ես այնտեղ մեծացել եմ, մեծ մասը կյանքիս ապրել եմ հենց Մոսկվայում, այդ ազգի, այս Ռուսաստանը իմ երկիր է, հայրենիքա էլի, ոնց որ Հայաստանը, Ուկրաինան։ Նսվոր, հա, իմ ընտանիքը համակերպվել է դրա հետ ու այդ ձև ինչ անենք, այդ է մեր գործը։ Հետևում եք հայաստանյան ներքաղաքական կյանքին և ինչպես եք վերաբերում, հա, հենց այս օրերին էլ, երբ դուք Հայաստանում եք, բավականին թեժ իրավիճակ է, փողոցներ են փակվում, հանրահավաքներ են տեղ ունենում։ Իհարկե հետևում եմ ես, միշտ նայում նորություններ, կարդում եմ, նայում եմ, ես եմ նայում ուրիշներին, նայում կարդում, ցավալի է այս ամեն ինչը իմ համար, որովհետև մի ելքը որն է, ով գիտի, որ իմանաս, ասենք, մեկը ուզում է գայից մեկին գցի գա ու ամեն ինչը դզի, չէ գցի ձևակերպի ինչ-որ ես լավ լինի, ասենք, օքեյ, բայց ոնց որ տեսնում ենք, ոչ մի բան էլ, չեմ պատասխանում, ոչ մի բանի, ասենք, ինչ-որ ասում են, ինչ-որ անում են, չգիտեմ, ինձ թվում է, երկես 30 տարվա մեջ կարելի էր գտնել այդ, թե նապալիչիսկը մուրումն է, թե մեր դեսպաններով, դեսպանը խուստությամբ, չգիտեմ, այս հարցերը մեր լուծել, որ ջիգար հասներ ես, ես կրիտիկ մոմենտին, ես կրիտիկ պահին, իմ կարծիքով, որտեմ 30 տարին շատ երկար ժամանակը կարելի էր ես հարցերը լուծել, որ ես կան բան չլիներ երևի, չեմ կարա ասեմ, իմ կարծիքով։ Ինչ են մտածում այսօր հայերի ու Հայաստանի մասին այնպիսի հայտնի դերասաններ, որոնց հետ դուք առիթ եք ունեցել շփվելու, առհասարակ տեղյակ են, լսել են մեր մասին։ Չէ, շատերը չեն լսել, օրինակ Հնդկաստանում չեմ կարող ասել, իրանք իրենց կյանքով ապրում։ Կան մարդիկ, որոնք լսել են, օրինակ Ջեքի Շրոֆը, այո, լսել էր, գիտեր, իր դուրս շատ եկավ այստեղ, Միտխուն Չակրոբորտին լսել է, գիտի, շատ են պատմել, դե ինքը շատ ճանաչված է այս երկրերում։ Լսել են, դե ամերիկյան, դե գիտեմ, պարզապես, դու ամերիկայում, Հոլիվուդում շատ մարդ է աշխատել ծագումով հայ։ Ընդհանուր գիտեն, հա, բայց մարդ էլ կա չգիտի, ասենք, որտեղ է դա, Ռումինիայա, կամ չգիտեմ, որտեղ է, Ադրբեջանա, ասում չէ, Ադրբեջան չի, կամ Ռուսաստանա, Ռուսաստան չի, Հայաստանա։ Դուք ժամանակին մեծ նախագիծ արեցիք հայոց ցեղասպանության հետ կապված, հա, տեսալովակ եւ այլն, ինչ արձագանք ունեցավ այն։ Չէ, դա նախագիծ չէր, դա ընդամենը ես աշխատում էի պրոյեկտում Ramiz in Action, դա prank show է։ Եգիպտոսի աստղերից մեկը Ramiz-ը, Ramiz Dalal։ Հիմա էլ գնում է Վանդամի հետ ադա այդ բանը նկարվում է, թե ինչ կարելի է Եգիպտոսում ցույց են տալի։ Դա ամեն տարի դուս է գալիս Ռամադանի 30 օրվա մեջ, այդ 30 օրվա մեջ ցույց են տալի այդ բաները։ Տղեն տարբեր տեղեր, տարբեր երկրերում նկարում է ու կանչում է արաբական թե արտասամանյան աստղեր ու պրանքներ անում։ Պրանք շոու։ Ու ես մասնակցում եմ այդ պրոյեկտում որպես համդերասան, համ էլ ինչ-որ մի մասը ես էի կազմակերպում այդ պրոյեկտի, կոորդինատորն էի Դուբայում։ Հա, դեղ դե կային բարձր հնդկական դերասաններ, արտասամանյան դերասաններ, ու ժամանակ կոնկրետ ապրիլի 4-ն էր։ Ես ուղղակի վեկալեց հեռախոսը, բոլորին մոտեցա, ասեցի, ասեք, ինչ-որ իրանք ասեցին։ Ընդամենը ու դրեցի YouTube, այդ էր։ Չո՞։ Դրանով բրցա։ Այդենք այդ կերպ ես տեղում կողմնորոշեցի, որ կարելի է լավ բան անել։ Տարբեր աշխարհի մարդիկ ստեղ են, տարբեր աստիճանի, տարբեր աստղեր են, ասենք Աֆրիկայից մարդ կար, Հնդկաստանից, չգիտեմ, Չինաստանից, Ամերիկայից, Ուկրաինայից, Ռուսաստանից, տարբեր, Պակիստանից, դա բոլորը ասեցին, տեսավորակի մեջ կա, ասեցին բարերը, որոնք որ ես իրենց հետ հելադրում էի։ Այս պահին ամենահաջողված ֆիլմը համարում եք որ սորտը, թե այլ ֆիլմեր կան, որոնք ավելի լայն արձագանք են գտել, հա։
Դե ոչ թե դա իմ պրոդյուսերական դեբյուտն էր, ու համել դերասանական չէ, որտեղ արդեն նկարվում էի որպես դերասան, բայց այդ ժամանակ այդ կարգի լուրջ պրոյեկտի մեջ չէի նկարվում։ Հաջողությունը փառատոներում էր, շատ փառատոներում մասնակցեց ֆորսորդով, շատերում չէինք էլ գնում, որտեղ չէին կարող արդեն գնայինք։ Որպես լավագույն դերասան ես ստացա Իսպանիայում այդ ֆիլմով, Ամերիկայում որպես լավագույն ֆիլմ, Հնդկաստանում լավագույն ֆիլմ, տարբեր տեղեր։ Այստեղ մեծ պրեմիերա եղավ կինո Մոսկվա կինոթատրոնում, կինո Մոսկվա, Մոսկվա կինոթատրոնում։ Հագին, հա, դրանից հետո ասենք հաջողություն էր, այդ եմ ասեմ, որ ասենք ես չեմ կարող ասեմ հաջողությունը դրանից հետո ինչ էր, ոնց էր, մեծ էր, թե փոքր էր, դրանից հետո կարող եմ ասեմ երևի մեծ պրոյեկտը Ջիվան Ավետիսյանի ֆիլմը, Վերջին բնակիչը, որտեղ ես նկարվում էի ադրբեջանցի դերի տանում, մեծ պրոյեկտ էր, դա մեծ հաջողություններ ունեցավ, էլի փառատոներում, ստեղ որ կինոթատրոնում ցույց էին տալիս հագին ժամանակ։ Հետո ռուսական սերիալներում չէ, այնտեղ մեծ հաջողություններ չնկարվել եմ շատ, բայց հիշվող լինի այս ֆիլմը, հիմա որ գնում ա։ Մեկ էլ երևի Netflix-ի համար որ նկարվեցի, դա որ դուրս գա, փոքր դեր էր, բայց գիշեն, դրանով է գիշեն կերևա։ Ձեզ որն է ավելի գրավում, հա, այս վերջին ֆիլմը Ռուսաստանը, որ ցուցադրում են պատերազմի մասին է, այս ոլորտն է ձեզ դուր գալիս, թե ինչ որ ավելի ուրիշ, հա, ոլորտներում, չգիտեմ, օրինակ, չգիտեմ, գեղարվեստական, սիրային, մաֆիա, որտեղ է ձեզ ավելի, այսպես ասած, հանգիստ զգում։ Ես կուզեի խաղալ action ֆիլմերում, որտեղ հիմա դեռ ջահել եմ, կարամ շատ բան անեմ, ինքս եմ կատարում շատ տրուկներ, բայց բոլոր քիչ հարացենք այդ առաջարկները։ Մաֆիա, նայած, ասենք, կուզեի խաղալ մաֆիա, բայց հետաքրքիր մաֆիա, որտեղ որ կերպարը ունի տարբերակներ, հետաքրքիր տարբերակներ որոշելու, ինչից ինչ կարա լինի, խի այս բան անում ինքը, կամ խին այն անում, ինչից է բուխում այդ ամեն ինչը, կամ ստիպված այդ ամեն ինչ անի, բայց ինքը այդ մարդը չի, այդպես հետաքրքիր խորը կերպարի, ոչ թե ասենք, այ կամ դուրս կրակես գնաց ինչ որ ասենց վիճակներ, չէ։ Կոմեդի կուզեի, բայց ինձ շատ են ասում, կոմեդիա պետք փորձել, բայց դեռ որ առաջարկներ չունեմ։ Երբ մենք փոքր էինք, մեր այսպես ասած սիրված աստղը, հա, Բոլիվուդում դիսկո պարողն էր, հիմա ով է հասել այդ հայտնիության աստիճանի։ Ես մի բան ասեմ ձեզ, դիսկո պարողը շատ ճանաչված աստղ ոչ թեղ ընդեղ, ասենք Հնդկաստանում չէ, դե 80-ականներին ինքը Միտխուն Չակրաբորտին շատ ճանաչված էր, պարզ է, հիմա էլ է ճանաչված։ Իրանք լեգենդեր են, Ամիտաբ Բաչյանը, Դխարմեն Դրան, Միտուն Չակրաբորտին, այնտեղ ուրիշները, Շադրուգան Սինքա, Ռիշի Կապուրը մահացավ, տղեն Ռաջ Կապուրի, այսինք այն ժամանակվա դերասանները, պարզ է, լեգենդեր են, բայց հիմա այնտեղ կան ուրիշներ, Սալման Քանը, Շարուկ Քանը, դրանք են ամենամեծ ճանաչված դերասանները հիմա այնտեղ, Ռիցիկ Ռոշնը, Տայգեր Շրոֆ, Ջեկի Շրոֆը, տղեն, իրանք են։ Ինչ կասեք տեսախցիկներից այն կողմ, հա, կատարվող իրավիճակի վերաբերյալ, ինչպես են ապրում, ինչ են անում, ինչպիսին են նման կարգի աստղերը, և գուցե ինչ-որ միջադեպեր, դրվագներ կան հիշվող, որը այսօր կբարձրաձայնեք։ Տարբեր, շատ ժամանակ, կասես մի բան, շատ ժամանակ, այդ խոսքը ռուսերեն է, բայց սենց բան կա, ավելի լավ է դու քո, ասենք, սիրված դերասանին չտեսնես իրական կյանքում, չտեսնես իրականում ինքը ոնց է։ Ավելի վատն են։ Դե կա է տենց հասկացողություն կա, որնակ կարա տենց բան լինի, որ ասենք, դենում ես
Ոնց կարա ասենք, էկրանում այդ կան ու բայց կյանքում ուրիշ է այդ կարգի։ Իսկ մարդը խաղում է միշտ բարի հասնող, helpful, this, that, այդպես բաներ, բայց կյանքում շատ ագահ, էգոիստիշնի ագահ ու այդպես ինչ-որ իրա փառքի մեջ խեղտվող պերսոն է։ Բայց օրինակ Ջեկի Շրոֆը, ես վերջերս, որ ես Հնդկաստանի հանդիպեցի իր հետ, իր աստումն եմ եղել, դե ինքը Հայաստան որ եկավ, ես դիմավորեցի, լավ հայավարի պատիվ ենք տվել է, ոնց որ պետք է ամեն ձև։ Ես իրան ճանաչում եմ մինչև դա էլ 2010 թվից, ուրիշ ֆիլմից, մենք միասին աշխատել ենք Հնդկաստանում։ Որ գնացի Մումբայ, որ Մումբայի գործերը վեր դե գնացել, մենք ֆիլմ ենք պատրաստում հիմա, ասի իրան դադային ասում, ասի դադա եկել եմ, դադա ոնց որ հոպար էլի, ասի դադա եկել եմ, ուր ես, բա ասի ստեղ եմ, Օբերոյ հոթել, օքեյ, ես այդ կոմբերն եմ լինելու ու կտեսնում ենք, ասի ուր ես, ես գամ տենամ կես, բա չէ, ես գամ կես կտենամ, ես այդ պարտներներիս հետ էի, պրոդյուսերների էլի իմ հետ, ռուսների հետ էի, ոնց ինքը կգա կես կտենա, դե չգիտեմ, ասես գամ կես կտենամ, ես գամ կես կտենամ, ընդհանրապես դու ես գնում տենամ, ասեմ չէ, ես գամ կտենամ կես, օքեյ, ու շատ խնդալու բան ստացած, հիմա ինքը որ տեղից պոկվեց, ինձի գեոլոկացիան ուղարկեց, ասես նայի գալիս եմ, այսքան ժամանակ քաշի, ես նոր եմ եկել, սիմ կարդ չէի վերցրել հնդկական, հոթելում կա Wi-Fi, բան ասենք տենում ես, շփվում ես, տեսա ու եկել է, գրեց, եկել եմ, հետևը կանգնած եմ հոթելի, օքեյ, դես առանց արդեն վրասը իջա, արդեն եկել է, իջա գնացի հետև, մնում, չկա, հոթելի հետևը չկա, արա ինչ անեմ, հեռախոսս զանգեմ, կապ չկա, իմ Էմիրատների համանը չի աշխատում, լավ ինչ անեմ, հիմա մարդը եկել ասում, սպասում եմ քեզ, ես ինձ որտեղ եք եկել ասեք համար, ես ման եմ գալի հոթելի չորս բոլորը, չեմ տենում, իրիկուն է արդեն, երեկոյան է, լիքը մարդ կա դե պարձ է, ես են, չեմ տենում, արա լավ ինչ լավ ինչ խատարակ եղա, ես մարդ է եկել ինձ տեսնի, չու ես չկա, վազում եմ հիմա, քրդնել եմ սենց, վազում եմ ես կոմ են կոմ, արա ասում ես հարցում եմ ես շենքի հետևը որնա, դե ես դետը դեմնա ես էլ հետևնա, դու միաս աստեղ, ես մեր հոթելն է, ես հոթելը սենց միացած է ուրիշ հոթելի սենց, մեջտեղ է, սենց տեղ կա մեկինանորով էլի մտնելու, ասմա եկել եմ հասել եմ հոթել, նա մի զանգել անձ մի քանի անգամ, ասմա արա մեջտեղը տեղ կա, մի գության դեղը կանգնած, եկել եմ հատում ես, ենք եկել է հետևը մտել է, անց հետևը կա ինձ մեջտեղը շենքի դիարանքը կանգել է, բայց փակ տեղ է, էլի ասիմ ոնց որ պատզեմնից մտնում ես ու երկու հոթելների հետև նա դուս գալի, դուս է գալի տենց, ասենք դիմաց է, բանն է, մուտքն է, հետևը տեղ է, ոչ թե ասենք ֆորում եմ գալիս եմ այստեղ չկա, պարզա չկա, այս կոմը չկա, այս կոմը չկա, մեջտեղում ասենք, փակ տեղ է այդ, այսպես որ սպասեցնել եք տվել, եկա, հա, եկա, թե ասեցի այդ բանը, այդ որ աշխատ այդ ախրանիկին ասում, լսի այստեղ կանաց եղ, ասում, հա, Ջեկի Շրոֆն էր կանաց, կեզ ես պասում, ասում, հա, ասում, դու հեռախոսը դել է, մեկ է տեսա կապը եկավ, ասում, կայ մարդը կանաց է, 10 րոպե քեզ էր սպասում, գնաց, կապը եկավ, զանգեցի, ասում, ուր ես, ասում, խոսքով երկար պատմություն է, ասա, հիմա ուր ես, չէ, դու կանի ես եմ գալիս, ու դու ստեղ չգնաց, մի խոսքով եկավ, տենց հանդիպեցինք, խոսացինք, ասում, գնանք, ճաշենք, ասեմ, չէ, եկել եմ քեզ մենակ ասեմ, հելո, այ գնամ, pay my respect and go, տենց ինչ-որ։ Հանդիկ դերասանները իսկապես այդպիսի շքեղ կյանքով են ապրում, թե։ Այո, հանդիկ դերասանները աստված են Հնդկաստանում, ասեմ, շատ, չեն կարող հանգիստ ման գան իրանք, օրինակի պես, իրանց, շատ, իրանց մա շատ զարգացած կինե ինդուստրիան, կինե, պարզապես կինով են ապրում մետ ազգը, բոլորը Հնդկաստանում, հյուսիս Հնդկաստան, թե լինի հարավ Հնդկաստան, թե ասենք ընդ տարբեր կինը ինդուստրիաներ կա, դա հանց 100% հանց կինով արտադրող երկիր է, իրանց կինոն ու իրանց է հերիքում է, դա իրանք չայնն է հեմուսկին դրսերը,
Հա, իսկ աստղերը այնտեղ շատ լավ են ապրում, ասենք, ու շատ մեծ գանարաններ են ստանում, շատ լավ են ապրում։ Դաժե միջին կարգի դերասանը իրան լավ ազգում շատ։ Հնդի հնդկական ֆիլմեր էլ, հա, ժամանակին, այսպես ասած, իրենց քարոշչությամբ բավականին պահպանողական էին, բավականին, այսպես ասած, կարմիր գծեր ունեին։ Հիմա ինչ որ բան փոխվել է, հա, հիմա տարբեր ֆիլմեր են նկարում, տարբեր բաներ են ցույց տալի։ Նույնիսկ ֆիլմեր են նկարում, որտեղ որ ցույց են տալի, ասենք, կեղտոտ բաները, ինչ է կատարվում, զա կուլիսը մի, ասենք, այդպես հասկացողություն։ Ոնց են դեր ստանում, ասենք, ոնց են գրավում սրան, նրան, ասենք, աղջիկ տղա կապ չունի, ասենք, այդ կեղտոտ այդ գրիազնի միր Բոլիվուդը։ Նույնիսկ այդպեսի կինոներ են նկարում ու ցույց են տալի, որ ցենս բաներ էլ կա, ասենք, նեղել են զարգանում այդ բանով։ Հոլիվուդին, այսպես ասած, չի զիջում ոչ մի բանով Բոլիվուդը։ Դե մասշտաբով նեղել են մեծ ֆիլմեր նկարում, զիջումը միգուցե մարտական հատկությունները լինի, հատկությունների մեջ լինի։ Էլ եմ ասում, ես նկարվեցի Հոլիվուդյան ֆիլմում ու նույնը կնկարվեմ Հնդկաստանում, բայց բանը, ատնաշենի տարբեր կլինի, պրոֆեսիոնալիզմը, պատխոտ դրուգոյ։ Իրանք իրանց ձև են նկարում, նրանք իրանց ձև են նկարում ու բոլորն էլ աշխատում են, ասենք, այդպես։ Բայց օրինակ մեր համար, ասեմ, մեր մենտալիտետի համար, օրինակ դժվար է իրանց հետ աշխատել, ասենք, բոլորը չեմ որ կարան իրանց հետ աշխատեն ու լեզու գտնեն։ Որտեվ իրանք շատ օրինակ ձևով են աշխատում, իրանք շատ կազմակերպված չեն, ասենք, այդ մակարդակ, ասենք, ոնց, իրանք նկարում են, շատ են նկարում, չէ, բայց իրանք, ասենք, վարկյանում կարող է լիքը բան փոխեն, ասենք, շատ բան փոխեն, բայց դու չես կարելի այդ ձևը աշխատել, դու մի բան պլանավորել ես, դու գալիս ես աշխատում ես, դու գիտես, պետք է դու դանես, բայց գալիս ես ու շատ բան է փոխվում, ասենք, բայց մի րոպե, ես մենք սենց ենք պլանավորել, սենց պետք է աշխատենք, չէ, չեն կարա մենք սենց մի րոպեում բան փոխենք, ստանանք այն, ինչ որ դուք ուզում եք, որովհետև մարդիկ զբաղված են, կամ այս տեխնիկան է զբաղված, կամ այն է զբաղված, կամ դա պետք է պատրաստվի, դա գործ է, դա աշխատանք է, ու դա մեխանիզմ է, եթե մի մեխանիզմից մի բոլտ հանում ես, մեխանիզմը փլզվում է։ Նույն ես այդպես եմ նայում, իսկ իրանց մոտ մի քիչ ուրիշ է, իրանց մոտ ոնց ուզեն, դենց է կանեն ու… Բայց համաշխարհային աստղերը ավելի շատ մեծ ամբիցիաներ չունեն ու դժվար չէ իրենց հետ, այսպես ասած, նկարահանման հարթակում աշխատելը։ Որպես կոլեգա։ Այո։ Չէ, ես այդպես ձեր բանը ես չեմ տեսել, չեմ նկատել այդ ձեր բանը, որ ասենք լինի, ոնց, ես եմ աստղը, դու ես ես… Չէ, դες բան ես չեմ նկատել, ես դες բան նկատել եմ Ռուսաստանում, օրինակ, դες բան նկատել եմ ստեղ, որ մենք այդպեսի աստղեր… Չէ, այդ կարգը, չէ, ուզում ասեմ, որ ասենք մարդը ճանաչված է, օրինակ, բերեմ, անունը չեմ տալիս, օրինակ, գալիս ես, սենց տեսարանը սա է, գալիս ես, հիմա ես, օրինակ, ես եմ մաֆիոզ, ես մարդն եմ մաֆիոզ, հիմա ես ջայլ մաֆիոզ եմ, դա ինքը մեզ մաֆիոզ է, նրանց ձևերի մեջ, ոչ էլ հայկական ալպաչինոյոտ սենց, օրինակիպես, հիմա հա, տեսերանը գրած է, ասենք, դու ասում ես ես, այդ մարդը ասում է ես, դու մի կարաս քո բարերով ասես, բայց պետք է իմաստը չփոխվի, չէ, հա, մարդը ասում է, դու չես կարան ինչ-որ բան ասես, իրանք սխալ են գրել, ասեմ խի, օրինակ խի չեմ կարա, ես ջայլ դերասան եմ, դու մեծ տարիքով ու սիրված, հարգված մի խոսքով, ի՞նչ եմ կարա, օրինակ, ի՞նչ եմ կարա, ասեմ, այդպես բան կես, դերա, ոնց էլ քոմար են գրել, չէ, նույն ձևը իմար են գրել, ի՞նչ եմ կարա, դե ես ավելի բան եմ սենց էլ, Արանգեր ջան, դերա սա, մենք կերպար ենք խաղում հիմա, ուրեմն որ ասում են դերի տակ են մնացել, հա, այդպես ի՞նչ որ, հա, այդպես, դե դա մի դրվակ օրինակի պես, տարբեր, ասենք, տարօրինակ, իմը տարօրինակ է դա, կամ դե ջան, ու բայց պրոֆեսիոնալ դերասան չի բերել, կցել են մեր այդ սենց ինչ որ այս վիճակներ էլի։ Ինչ խորհուրդ ունեք տալու այսօրվա մեր դերասաններին եւ ռեժիսորներին, որովհետեւ մենք էլ, հա, գոնե համաշխարհային կինոինդուստրիայում ինչ որ մի տեղ կարողանանք, մի մակարդակ ավել բարձրանալ, մի քայլ առաջանալ։
Խորհուրդ, ես ո՞վ եմ, որ խորհուրդ տամ։ Ես կյանքում խորհուրդ չեմ տալիս։ Ես անում եմ, ինչ անում եմ։ Եթե մարդկանց հետաքրքիր է, տեսնում են, հիանում են ինձանով, ասում են, տես, նայ մեր հայնա, օրինակի պես, սենց, մարդեկատ են, մա դա ով է դե, շաբաշ չի էլի դերասան, ինչ դերասան դե։ Բայց ես իմ գործ անում եմ, ասենք նկարվում եմ, ինչքան կարում եմ, նկարում եմ, ինչքան կարում եմ, աշխատում եմ, որտեղ կարում եմ, ցանկություն ունեմ, ձգտում եմ, չեմ լրվել մի տեղ, դե լավ, դե էլ սենց, հա, ինչ անում, որ դուք դա ինչ, մենք է կնկարենք էլ ինչ էլ է։ Այդ բաները, ու ինչ, օրինակ, ինչ, ինչ, ես չեմ հասկանում։ Հետ մեծություն այլ է, ասենց, չգիտեմ դա ինչ է, խի դա դուրս չի գալի մեր մեջից։ Սահմանափակ մտածելակերպն է պատճառը, կարծում եք։ Հիմա դու իշանաչում ես վաղուց, մենք շփվում ենք, չէ՞, տեսնում ես։ Մի օր ստեղ եմ, որ ընդեղ եմ, հիմա դու որպես նորմալ մարդ ուրախանում ես երևի, կամ չես ուրախանում, կա, ինչ լավա, չէ, ասենք, հա, մարդը աշխատում է, ինչ-որ բաներ անում, ձգտում է, հա, մարդիկ կան չեն ուրախանում, չէ, ինչա դե, բանը տեղ, մարդու տեղը չեն դնում քեզ։ Բայց ժամանակին մենք նույնիսկ ֆիլմերի վերջում ցիտրերում շատ ու շատ իր հետևում ենք, որտեղ հայկական ազգանուն կա եւ ոգեավորվում ազգովի։ Ինչ փոխվեց։ Դեսին, դես ես նկատում ունեմ ոչ թե մարդկանց մեջ, չէ, ես նկատում ունեմ պրոֆեսիոնալ community-ի մեջ։ Ոչ թե, ասենք, մարդիկ կարող ուրախանալ, չէ՞, որ այդ անունն ունի, կոչվում է նախանց։ Գուցե։ Դե չգիտեմ հիմա, թե նյատ բալշովը ումա, թե հիմա, թե վնուտրի պուստատա, մի չգիտեմ, թե դատարկա ներսում երևի, չգիտեմ, ես չգիտեմ ինչ ասեմ։ Որ ես, օրինակ պես, որ ես ասում էի, դեղի չնշեմ մարդը, չէ, մարդը մի ադրբեջանցի, հա, բայց ինչ, ինքը զանգ էդ ինձ ասեց, Արմեն ջան, դրաստվեցի է, նավի, ոսը պետք է, կարող եք գա, կես կոմ են կոմ, մի անգամ եմ տեսել այդ մարդուն շոֆել հետո, հիշես, չէ, զանգեց ինձ, հիշեց, զանգեց։ Չեմ ասում, մեր հայրեքի չեն զանգում ինձ կանչում։ Ես չեմ ասում դա, բայց խես նշում, խես նշում, բայց հետ չնշեմ, օրինակ, խի չասեմ, օրինակ։ Հիմա այդ մարդը զանգեր կանչել, ես այդ ֆիլմը չէի լինի, չէ։ Զանգես կանչեց, շանս տվեց ինձ, չէ, ասաց, մի րոպե, ես մեկ ունեմ, մը տեսեք։ Գնացին, մարդիկ ինձ ընտրեցին, միանգամուց։ Հիմա այդ ֆիլմը ցույց են տալիս, ախ հիանում են օրինակի պես։ Ես էլ եմ նայում, ինձ դուր է գալիս, ոչ թե ինձնով, չէ, ֆիլմով։ Ես մեծ պրոյեկտում եմ աշխատում, իշնորիվ այդ մարդու, օրինակի պես։ Հիմա, բայց մենք էլ կարանք, չեն զանգենք միմյանց կանչենք օրինակի պես։ Ես զանգում կանչում եմ, ես որ կինո եմ նկարում, խմբերում Հայաստան կինո նկարում, ես կարամ շատ մեծ ուժեղ ձևի նկարեմ Ռուսաստանում կամ ուրիշ տեղեր օրինակի պես։ Խմբերում Հայաստան նկարում։ Հոդ օրինակ հարց, էլեմենտար հարց, խմբերում Հայաստան նկարում։ Ես կարամ նկարեմ Ռուսաստանում կամ Դուբայում, ավելի շատ փող առնամ դրանից։ Բայց հարցը փողի մեջ, չէ՞։ Բերեմ թե իմ Հայաստանը տենան, թե իմ Հայաստանը զարգանա, թե իմ ժողովուրդը աշխատեն, իմ ընկերները թող աշխատեն, օրինակի պես։ Ես այդ ձեր եմ մտածում, ես որ կինո եմ նկարում Մոսկվայում, օրինակ որպես պրոդյուսեր, լայն պրոդյուսեր, գլխավոր պրոդյուսեր, չենց ասում Արմեն, գվեկալես, բայց օքե, գվեկալեմ։ Ես հիշում եմ, օքե, լավ, ով է մեր հայրից, ով ինչ անում, հա, մենք ոնց Արմենը տեխնիկա ունենի, հազանգում, հա, զբաղված է, չէ, արի, աշխատում ենք, ախպեր։ Ես այդ նկատի ունեմ։ Կբացեք գաղտնիքը կաստինգներով, այսպես ասած, արդար ճանապարհով հնարավոր է նման, հա, միջազգային ֆիլմերում տեղ գտնել, թե սա էլ ինչ-որ մութ կերպով ճանապարհ ունի, որով ավելի հեշտությամբ կարելի է հասնել։ Չէ, չէ, ես համոզված եմ ու համաձայն եմ դրան, որ կարելի է, օրինակը հեսա, այս ֆիլմը կանչեցին, դե պարզ է, կա ծանոթություն, այսեն ինչ-որ սենց վիճակներ կա։ Ես որ ասում եմ, ոչ ասում, ես որ ես նկատի չունեմ, խի չեն զանգում իսկ անչում դեր տալի, օրինակի պես, չէ, ես ասում եմ, հիմա ինչ չէ ուրիշների, հիշեն ասենք, ով կա, ասեն արես, տղեն, տստե փորձում անդեղ բան, ինչ-որ հել, թոգան փորձիք, մի գուցե ինքն է ասենք, իրաննա, չէ, կարալի նի, չէ դես բան, չեմ ասում կանչեք ինձ տվեք, չեմ էլ ասեսքի, չեմ երկու անգամ փորձել եմ, ի՞նչ կա, շանս էլի, կամ փորձեմ, չէ, դերասան եմ, սաղել գործ են մանգալի, ու մեն իրանց գծով առաջ գնան, դա նորմալ բանա, նորմալ երևույթ է, հիմա ես հետ ես 5 տարի գնամ, սովորեմ, պտի նստեմ, սենց ասեմ, ես բեսամ դերասան եմ,
Քիչ են, ես ինձ պետք իրանք զանգեն կանչեն, այդպես բան չլինի կյանքում։ Այդպես բան չկա։ Մորա թոմորան ամ բոլորը, այդպես բան չկա։ Ինձ որ ասում են, ասում են, դու կարաս 15 տարի սովորես, ու մնաս ոչ մի բաշ չարաս չգնաս։ Ու կարաս ոչ մի բան չսովորես, բայց գնաս առաջ։ Ամփոփելով մեր զրույցը, ձեր ապագան ինչպես եք դուք տեսնում, հա, դերասանական կարիերան շարունակվելու է, թե այն վերաճելու է պրոդյուսերական ինչ-որ մի ինստիտուտի, որով էլ կշարունակեք ձեր գործունեությունը։ Չէ, ես տեսնում եմ որպես դերասան, ես ձգտում եմ, աշխատում եմ, ման եմ գալիս, գրում եմ, գրվում եմ, ստանում եմ հրավերներ, ստանում եմ բան, casting requirements, որ զապիսանեմ, ուղարկեմ, self-tape է կոչվում, հայերեն չգիտեմ, սա, ես աշխատում եմ, իմ վրա աշխատում եմ, նամակներով, բանով, հետևում եմ, որտեղ ինչա կատարվում, ինձ են ուղարկում, փորձ եմ անում, զապիսում եմ անում, ուղարկում եմ, ասենք, զադաչաները տրված, կոգները դերի համար է, ասենք, չէ, աշխատում եմ իմ վրա, որպես պրոդյուսեր, դա երկրորդ բանն է, որով որ ասենք ինձ պահաման ապլավու խիչ է, դա ինձ հետաքրքիր է, դա ինձ հնարավորություն է բերում տարբեր ասպարեզներում, թե դերասաների, թե կինոինդուստրիայի մեջ, դե բացի փողը, որտեղ առանց փող չես կարող ապրես, պիտի ապրես, չէ։ Չէ, երկուսն են այն եմ ու երկուսի վրա աշխատում եմ ու աշխատելու եմ, ու տենց եմ ինձ տեսնում, այո, ես ես երկու ամսի մեջ արդեն, չգիտեմ, երևի որևէ երկիրն է, գնում եմ, թռնում եմ, նստում եմ, չեմ ալարում, գնում եմ, հանդիպում եմ, խոսում եմ, աշխատում եմ, որտեղ գործ են առաջարկում, որտեղ ուղղակի հանդիպումներ, այդի սավակուպն է, ընդհանուր այդի մեծ պակետ է, որը պետք է լինի, մենակ սովորելով չի, ես պրծել եմ, ես բեսամ դերասան եմ, այդպես բան չկա։ Կարող եմ այնակ ճիգիտեմ փոքր տեղերում միշտ։ Ես ինձ չեմ հավանանում կրճատում։ Հայաստանը կանչեն կնկարում մեծ։ Միշտ ասել եմ, ես պատրաստ եմ գամ նկարեմ Հայաստանում։ Միշտ եմ ասել։ Կանչեն գգամ։ Բայց օրինակ ես պատրաստ եմ գնամ դաժե Մոզամբիկ նկարում եմ, այսինքն պրոյեկտ գլինի, ես գնամ, ես ուզում եմ զարգանամ տարբեր տեղերում։ Միտեղ չէ, մեջնարդն է, ես բան, չեք պանյատի։ Պարզ է իմ երկիրը, ասենք, Ռուսաստան, Հայաստան, Ուկրաինան, բայց ես չլեք պլանիտի, ես ինտերնացիոնալ մարդ եմ, միջազգային։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից համար։ Շնորհակալ եմ։